Միանշան այդ հարկային օրենսդրում կար կորոպցիոն ռիսկեր նվազեցնող դրույցներ, որ ընդունված, ես հենց էլի կոնկրետ օրինակը կբերեմ մեկ միասնական հաշվի գաղափարին, որը որ ինքը գերավճար վերացնող երևույթ է։ Ես չգիտեմ, այդ նախորդ պարոնախոս պայլակատվության որ ասեցին դեղ ուժերի աշխարք, բայց հետևյալն է, եթե թողնես, որ հարկային մարմնի աշխատողը պտի հաշվանդրումանի, այլ խնդիր է, բայց երբ որ ինքը օրենքի ուժով արդեն սուբյեկտիվիզմը անում է մեջից, եկե կոռուպցիոն ռիսկերը մի քիչ տենց նայենք, էլ ինչքան հնարավոր է կամայականություն սուբյեկտիվ դրսևորումներ անել մեջից։ Նույն իրավիճակը նաև, երբ որ փոփոխությունով ամբողջապես համարյա անցում է կատարվում էլեկտրոնային համակարգ, այսինքն հարկ վճարողը հարկային մարմնի աշխատակիցների չփումը հավասարեցվում է, նվազեցվում է, հավասարեցվում է, համարազրույցը ինչ էլ տեսնում, իրականում իրան, մենք միշտ էլ առաջադրել ենք խնդիր, ասում ենք հարգելի գործընկեր, նենց արենք, նույնիսկ հարկային տեսուչին չճանաչի հարկ վճարողը, պետք էլ չինի, որ ճանաչի, ով է տեսուչը։ Իհարկե, ստեղ ասած մեր լավ ասած գովազդի տեղ չի, գովազդանքի տեղ չի, բայց լավերն ենք ներկայացնում, եւ նաեւ իրականում կար խնդիրներ, որոնք որ դեռևս քննարկում ամփոփում են, իրականում ես չեմ պատկերացնում, թե ինքը ամբողջական վերջնական տեսքի է եւ ինչու կա, բայց կոնկրետ հակակոռուպցիոն որոշակի իրականում դրույթներ ես կարելի է ձեզ ասեմ։ Համաձայն եմ պարոն Համբարձումյանի հետ, որ տերմինալոգիայի որոշ հստակեցումները կոռուպցիոն ռիսկերը պակասեցնում են, բայց մեր խորհրդի մասնակցությունը խորհրդի աշխատանքներին հիմնական նպատակներից այն էր, որ մոտեցումները կփոխվի, կփորձենք այնպիսի սկզբունքներ դնել, որ հնարավոր կլինի տեսուչ հարկ վճարող մոտեցումները փոխվի։ Մեր առաջարկություններից մեկն էլ այն է եղել, որ որևէ ձև կոնկրետ պատասխանատվություն սահմանել տեսուչի համար, որտեղ հարկ վճարողների համար բազմաթիվ պատասխանատվությունների չափ կա, տարբեր ձևի, այս կողմ գնաց ստուգանվում է, այն կողմ գնաց, բայց տեսուչի համար կոնկրետ, հա, գրված, ճիշտ է, հարկ վճարողը կարող է բողոք հարկել, ինչ-որ հատուցում ստանել, բայց մեր առաջարկը այն էր, կամ իմ առաջարկը այն էր, որ կոնկրետ ինչ-որ չափ դրվի, որ տեսուչը որևէ ձև պատասխանատու լինի իր գործողությունների համար։ Հարցը ստեղ տեսուչը չի, էլ իր հարցը չի, նաև իր ղեկավարի, հա, այսպես մի քիչ բանա, երբ որ որևէ բան բաժնի պետ ասի, որ գրի, ինչքան էլ որ օրենքից կարող է այս կողմեն կողմի հարց լինի, գրի, տեսուչը կաշկանդված է լինում հետագայում այդ ֆինանսական կոնկրետ պատասխանատվությամբ, որտեղ կհարցնի, վաղը որ մի բան է լինի, դու ես տալու։ Հիմա մեր այսօրվա իրականության մեջ մոտեցումը հետևյալն է, այս ընկերական շփումներում մեկ-մեկ տեսուչներին հարցնում եմ, ասում եմ, այսքան ժամանակ աշխատել ես, որևէ դեպք չկա, որ խղճի խայց զգաս, ինչ-որ վատ բան արած լինես, դրա համար մեղան չես, էլի, ասում է, չէ, ասում եմ, եթե շատ կներեք, եթե բաժնի պետի ասածը միշտ արել ես, դա չի նշանակում դեռ, որ դու օրենքի շրջանակներում ես ամեն ինչ արել, այսինքն մեղքը կամ խիղճը պետք չի կապել, քեզ ինչ ասել են արել ես, դրանով ամեն ինչ վերջացնես։ Իսկ կոռուպցիոն ռիսկերի համար լավագույն միջոցը որևէ ձև հակակշիռ պատասխանատվության միջոցն է սահմանելն, այդ մեկ, թափանցիկ դարձնելն երկուս, նույն գանգատարկման ընթացակարգերը թափանցիկ դարձնելու առաջարկություններ մեր կողմից եղել են։ Հիմա օրինակ պետական գնումներով շատ լավ բան կա, ոնց որ ձայնագրում են, հա, այդ գնման ընթացակարգը, թող այդ գանգատարկման հազարժողով ընթացակարգն էլ ձայնագրվի, թափանցիկ լինի, ով ցանկություն ունի, ինչ որ կայքում տեսնի ընթացքը ոնց է, ճիշտ է, հրապարակվում են գանգատարկման հազարժողովի որոշումները հարկային մարմնի կայքում, չգիտեմ, ոչ բոլորն են տեղյակ, մի քիչ էլ պասիվություն կա հարկ վճարողների կողմից, մի քիչ չէ շատ, երբ որ հարցը մի անօրինականության վերաբերյալ հարց է լինում, բոլորը հետ են քաշվում, չեն ուզում իրանց շահերը փորձեն ինչ-որ ձև տեր լինեն իրանց շահերին, այս խնդիրն է, կա սուբյեկտիվ, կա օբյեկտիվ կողմեր, բայց ընդհանուր մոտեցում է պետք։ Հետո էլ ընդհանուր օրենսգրքի մասին ասեմ, անշուշտ իրավիճակ է փոխվել այս վերջի մի ամսում, պետք է ընդհանրապես մոտեցումները փոխել, երկիրը դարձել է ռիսկային երկիր շատ ավելի շատ, այսինքն բեր ավելացնելով, տեսեք, մրցունակության մասին ենք խոսում, օրենսգրքը
օրենսդրության, տնտեսության մրցունակության, հետևաբար նաև հարկային համակարգի մրցունակության, բայց հարկային բեռ ենք ավելացնում, չի կարող դա աշխատի, չի լինում տենց, երկիրը եթե ռիսկային է, պետք է դու գրավչային պայմաններ դիմացի կողմին ապահովես ներդրումները ներգրավելու համար։ Մենք երկու հաշվետվության ձև կրճատում ենք, օրինակ, ասում ենք doing business-ով մեր վիճակը լավ է, եկեք ներդրումներ արեք, տենց չի լինում, դա մի չափորոշիչն է, պետք է ամբողջական լինի հարցը բոլոր դեպքերի համար։ Շնորհակալություն, դիք ինտերեսան։ Yeah, I would like to say something very short. I agree with my colleagues on the points that they have been made on how the tax code could support reduction in corruption. But I believe there are even more. For instance, the way of doing audit. Audit is one of the main instruments for the tax administration to check what is going on. Պարմինների կոմից ընդհանրացի իրավիճակի ստուգման հիմնական գործիքներից մեկը հարկային ստուգումներն են։ And the tax code includes a lot of provisions to simplify these audits, to clarify the rule of the game, to reduce the discretion of the tax inspectors. Ուրեմն դիքում բազմաթիվ նորմեր կան ստուգումները պարզեցնելու, խաղի կանոններն ավելի հասկանալի դարձնելու եւ հարկային տեսուչների սուբյեկտիվ հայեցողությունը նվազեցնելու վերաբերյալ։ This is very important because that reduces eliminate actually the margin to negotiate and to create opportunity for corruption. Որը շատ կարևոր է, քանի որ դա կարող է նվազեցնել կամ անգամ իսպար վերացնել բանակցելու սակարկելու միջոցով կոռուպցիայի հնարավորությունը. And also I think there is another element that I believe is positive, that is the possibility of fixing dispute outside the justice system. Եկ դրական հանգամանքել կարծում կա, դա վեճերի արտադատական լուծման հնարավորությունն է. Through arbitrage. Arbitrage միջոցով համաշխարհային. This is also, it's important in the sense that the cost of going to the justice system when there is some kind of problems are very high, and sometimes also that could create some opportunity of corruption. Here, everything is going to be more dynamic and simpler, and that's important as well. Դա կարևոր է, քանի որ դատական համակարգին դիմելու ծախսերը բավական բարձր են, եւ դա իր հերթին կարող է կորուպցիայի հնարավորություններ ստեղծել, այստեղ ավելի շատ նախատեսվում է ավելի արագընթաց եւ բարձ մոտեցում։ So I hope that this is going to be positive. Ոսկո, ուսումը դրական կլինի ընթերցումը։ Շնորհակալություն։